Այսօր ռուս-ուկրաինական պատերազմի 635-երորդ օրը Կիևը ժամանել Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինը։ Միացյալ Նահանգների օրենսդիրների շրջանում վերջին շաբաթների ընթացքում իհայտ են եկել լուրջ տարաձայնություններ Ուկրաինային տրամադրվելիք օգնության ծավալի շուրջ։ Ներկայացուցիչների տանը մեծամասնություն ունեցող հանրապետականները փորձում են խափանել Սպիտակ տան առաջարկած գումարի ընդունումը։ Գործադիրը հոկտեմբերին ներկայացրել է 105 միլիարդ դոլարի նախագիծ, որով պետք է ռազմական օգնություն տրամադրվի Ուկրաինային և Իսրայելին և գումար հատկացվի Մեքսիկայի հետ սահմանի ամրապնդմանը։ Հանրապետականները համարում են, և Ռուսաստանում դա արդեն որակել են որպես ռուս-ուկրաինական պատերազմից արևմուտքի հոգնելու վկայություն, փողի պակասի և հետևաբար Կիևի մոտալուտ պարտության նշան։ Սակայն Բայդենի վարչակազմը պնդում է, որ ուկրաինացիներին ռուսական ագրեսիայի դեմ մենակ թողնելու մասին քննարկումները բացարձակապես անհիմն են։ Ուկրաինայի նախագահի նստավայրում նախագահ Վլադիմիր Զելենսկին ընդունել է ԱՄՆ-ի պաշտպանության նախարարին։ Բայդենը այսօր դառնում է 81 տարեկան, ինչը յուրօրինակ ռեկորդ է, քանի որ նա ԱՄՆ պատմության ընթացքում ամենատարեց նախագահն է։ Զելենսկին Օստինի հետ հանդիպման մեկնարկին իր երախտագիտությունն է հայտնել ամերիկացի գործընկերոջը Ուկրաինային անվերապահորեն սատարելու համար։ Վերստին շնորհակալ ենք նախագահ Բայդենին, լավագույն մաղթանքները նրա ծննդյան օրվա արթիվ։ Մենք նրան հաղթանակ ենք մաղթում, և նա կընտրի, թե որտեղ ու որ ուղղությամբ, դա շատ կարևոր է մեզ համար։ Մենք շարունակում ենք ապավինել ձեր օգնությանը, շնորհակալ ենք կոնգրեսին երկու կուսակցությունների աջակցության համար, շնորհակալ ենք Ամերիկայի ժողովրդին, որ մեզ հետ է այս դժվարին ժամանակներում։ Պենտագոնի ղեկավարը իր հերթին նշել է, որ Ուկրաինան Զելենսկու առաջնորդությամբ պաշտպանել է ինքնիշխանությունը և քաջաբար կռվում է։ Ուղերձը, որով ժամանել եմ այս է, Միացյալ Նահանգները ձեր կողքին է և ձեզ հետ կլինի այնքան, որքան պետք է, այն ինչ հիմա կատարվում է Ուկրաինայում նշանակություն ունի ոչ միայն Ուկրաինայի, այլ ամբողջ աշխարհի համար և շատ կարևոր է Ամերիկայի համար։ Միացյալ Նահանգները դաշնակիցների և գործընկերների հետ կշարունակի համագործակցել Ուկրաինային տալու այն կարողությունները, որոնք անհրաժեշտ են հաջողության համար, հավաստիացրել է պաշտպանության նախարար Օստինը։ Նրա խոսքով ուկրաինացիները աներևակայելի դիմադրություն են ցույց տալիս։ Եվ իսկապես 2022 թվականի փետրվարի 24-ին քչերը կենթադրեին, որ գերտերություն Ռուսաստանի և թվում է, թե պարակտված, տկարացած Ուկրաինայի պատերազմը կշարունակվի 635 օր։ Այսօրվա դրությամբ թեժ վիճակ է Դնեպր գետի ձախափին։ Ուկրաինայի բանակը գլխավոր շտաբի փոխանցմամբ շարունակում է պահել դիրքերը։ Խերսոնի շրջանում ձախափից ուկրաինացիները զսպում են ռուսների առաջխաղացման փորձերը։ Դնեպրի աջափին գտնվող Խերսոնի շրջանի մի մասը ուկրաինացիները ազատագրել են անցյալ ամռանը։ Ռուսները իրենց հերթին զեկուցում են ուկրաինացիների հակագրողները հաջողությամբ հետմղելու մասին։ Conflict Intelligence Team կենտրոնի վերլուծաբանների փոխանցմամբ 2023 թվականի օգոստոսի դրությամբ պատերազմում սպանվել է 82,000 ռուսաստանցի զինծառայող, ներառյալ Վագների վարձկանները, կամ մոտ 220,000 վիրավոր։ Իսկ ուկրաինացիների կորուստը ըստ այդ կենտրոնի 40-50,000 է, կա 170-180,000 վիրավոր։ Եվ չկա հույս, որ երբեմնի Սլավոն եղբայրների պատերազմը մոտ ապագայում կավարտվի։